Հալո, բարև ձեզ, բնակարան է դա։ Ձեզ հետ Նիկոլն է խոսում Փաշինյան։ Այո, բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ, ո՞նց եք դիմանում ես բանին, արտակարգ իրավիճակին։ Ճիշտ ասած, երեխաները քանի որ փոքր են, դուրս ուներ են ուզում անեն, այդ ամենակ խնդիրը, թե չէ ուրիշ տենց։ Սոցիալական որևէ խնդիր չունեք։ Սոցիալական խնդիր չունեք։ Սոցիալական չէ, մենակ ամուսինս աշխատում, այն էլ հիմա քանի որ տանն է, մի քիչ որ հավաքած գումար ենք ունենում, դեռ այդ ենք ծախսում։ Իսկ որտեղ աշխատում, եթե գաղտնիք չի։ Դե գաղտնիք չի, գնում է առաջի շուկայում։ Այսինքն հիմա սնունդ առնելու բանի տենց պրոբլեմներ չունեք։ Իսկ ինչքան կդիմանաք։ Իսկ ինչքան կդիմանաք։ Ասում եմ, իսկ ինչքան կդիմանաք։ Երևի երկու շաբաթ կդիմանաք, երևի 10 օր էլի։ Իսկ ինքը գրանցված է որպես բան, անհատ ձեռնարկատեր։ Այո, այո։ Այսինքն ՀԴՄ-ով առևտուրանում եւ այլն։ Այո, այո։ Պաստորեն, իսկ ամբողջ օրը տանն եք, հա, ռեալ դուրս չեք գալիս, մենակ խանութ գնալու համար եք դուրս գալիս։ Հա, մենակ ամուսինս է դուրս գալիս, թուղթը որ պետք է լրացնի, լրացնում դուրս է գալիս, մենակ խանութ ուրիշ ոչ մտեղ։ Իսկ բանը, այդ հարազատների, բարեկամ, ծանոթների միջավայրում ի՞նչ է կատարվում, իրանց մոտ ի՞նչ կա։ Տենց ինչ-որ դեպք գիտեք, որ… Չէ, ես նկատի ունեմ, բան վարակվել են, հաստատվել է, հա։ Իրանց մոտ, հա, բայց մեր իսկ որտեղ են վարակվել։ Կինն է առաջ անգամ վարակվել, այդ բանում, այդ գործարանում, կարի գործարանում, այդ… Հա, հասկացա։ Բանի առաջին դեպքը Շենգավիթի կարի գործարանում, թե բանի, թե գաջի գործարանի մոտի կարի գործարանում, թե չգիտեք։ Նորագավիթ կարծեմ է։ Հա, լավ։ Բայց ես ուրիշ բան նկատի ունեի ավելի շատ, ասենք միջավայրում կա մարդ, որ ասենք սոցիալական ծայրահեղ սրված վիճակ է իրանց մոտ։ Չէ, տենց չէ, չենք իմանում տենց։ Բայց տեղյակ եք տենց ծանոթներից բանից, շենքում։ Շենքում, ինչ ասած, վարձով ենք մնում, բան չի երիտասարդ ընտանիքներին հիպոտեկային ծրագրով տուն չեք վերցրի։ Իսկ ասես դեռ հենց նա ենք մտածում է ուղղությամբ։ Մի տարի այլ դեռ վարձով ենք։ Նոր կամաց փորձենք այդ ճգնաժամից դուրս գանք մի հատ։ Իսկ գլավա տեսեք ապագայի վերաբերյալ թե հաստատ։ Լավա տեսենք։ Ձեր ամուսին լավ գործարարա։ Դե համենայն դեպս, եթե փաստորեն բավականին իմաստուն եք գտնվել, որ ճգնաժամի հետ կապված որոշակի պաշար ունեք, այդ լավ է։ Ճիշտ ասած, դա լավ ուրիշ նպատակով էր, բայց քանի որ պետքա ծախսենք, փոքրեն չեն հասկանում, էլի որ ինչ է կատարվում։ Ուտել են ուզում, խաղալ են ուզում։ Բա խաղալը ո՞նց եք ապահովում։ Դե այդպես խաղալիքներ բաներ առել ենք։ Երեխեքը մանկապարտեզ գնում են, թե չէ։ Հա, մեկը պարտեզի է, մեկը դպրոց։ Հա, իսկ դպրոցի ով ու դպրոց գնում է, հեռավար է դասերյակա։ Անում ենք, հա, online կատարում։ Իսկ ռեալ է դա, թե նեն ձևի համար։ Չէ, իսկապես անում ենք, միանում են ծրագրով ուսումնական։ Ո՞նց են միանում։ Գնահատվում են։ Դասարանով ո՞նց են միանում։ Ինչպես։ Դասարանով ո՞նց են միանում։ Դե դասատուն զանգահարում ամեն մեկին այդ online ծրագրով։ Նա, այսինքն դա ռեալ դաս է, ձևի համար, բծիչկա դնելու համար։ Չէ, իսկապես անում ենք։ Շատ գոհ ենք։ Երեխեքը հասկանում են դասատուն։ Կարողա դպրոցները փակենք, տենց անեն դասերը։ Մենք ենք դժվարանում։ Հա, ճիշտ։ Հա։
Պաստորն երեխեքին ծրելու համար ուղարկում եք դպրոցը։ Կատակին։ Հումոր եմ։ Բամբ, մեր ընտանիքում էլ կա տենց խնդիր, բոլոր տեղերն է, պարզա, որ լավա, որ երեխեքը դուրս գան, ու ամբողջ օրը։ Փորձեցի հումոր անել ընդամենը, ոչինչ։ Շատ լավ, շնորհակալ եմ, ձեր ամուսնուն կբարևեք, շնորհակալություն կհայտնեք աշխատանքի համար, շնորհակալ եմ, շատ լավ եղեք, կբարևեք ձեր բոլոր բարեկամներին, հարազատներին, շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ, առայժմ։